Տեղի ունեցավ կուսակցության գործադիր մարմնի նիստը, կուսակցության նախագահի առաջարկով կուսակցության խորհուրդը միաձայն որոշեց երկուշաբթի օրը ազգային ժողովի նախագահի թեկնածու առաջադրել Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահի տեղակալ, մեր շատ հարգարժան գործընկեր, խմբակցության ղեկավար Գարուս Սահակյանի թեկնածությունը եւ բոլորս համոզմունք հայտնեցինք, որ պարոն Սահակյանը իր փորձով, իր գիտելիքներով, պարլամենտական աշխատանքի իմաստությամբ լավագույնս կարող է ղեկավարել Հայաստանի Հանրապետության օրենսդիր մարմինը։ Եթե ունեք հարցեր, սիրով կպատասխանեմ։ Խմբակցության ղեկավարի հարց չեն քննարկել, կառավարության մասին կառավարության անդամների հարց չեն քննարկել, ինչպես տեղյակ եք, մինչև մայիսի 3-ը օրենքով սահմանված կարգով եւ ժամկետներով մենք իրավունք ունենք ներկայացնելու կառավարության ամբողջական կազմը։ Կարծում եմ մինչև մայիսի 3-ը մենք ունենանք կառավարության ամբողջական կազմը։ Այո, պետական իրավական հարցերի հանձնաժողովի նախկին նախագահ պարոն Դավիթ Հարությունյանը նշանակվել է, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար։ Այսօր կուսակցությունը գործադիր մարմնում քննարկեց եւ հավանության արժանացրեց այդ պաշտոնում կուսակցության խմբակցության քարտուղար Հովհաննես Սահակյանի թեկնածությունը եւ մենք համոզված ենք, որ պարոն Սահակյանը լավագույնս կարող է իրականացնել իր վրա դրված պարտականությունները, քանի որ պարոն Սահակյանը եւ ունի պարլամենտական աշխատանքի երկար փորձ եւ նաեւ մասնագիտությամբ իրավաբան է։ ԵԽԽՎ պատվիրակության ղեկավարը, նախկին ղեկավարը պարոն Հարությունյանն էր, կուսակցությունը քննարկեց, որոշեց, որ ԵԽԽՎ-ի պատվիրակության ղեկավար կլինի ԵԽԽՎ-ի պատվիրակության նախկին անդամ, մեծ փորձ ունեցող ազգային ժողովի նախագահի տեղակալ տիկին Հերմինե Նաղդալյանը։ Ֆրակցիայի խմբակցության նախագահ եւ քարտուղարի հարցեր չեն քննարկել։ Ոչ մի իսկ ազգային անվտանգության խորհուրդը չեն քննարկել։ Արդեն որոշված է, այսօր պետք է ստանա Գագիկ Մելիքյանը եւ այո Ժան կուսակցության նախկին ներկայացուցիչ Վարամ Մկրտչյանը, այո։ Պարոն Շահնազարյանը խտակայինին անդրադարձ եղել է նախագահ ինչպես է վերաբերվում։ Ոչ, չի եղել։ Հովիկ Աբրահամյանը հանրապետության վարչապետը։ Եթե դուք ընթերցել եք պարոն Աբրահամյանի հայտարարությունը, այնտեղ սերով սպիտակի վրա գրված է, որ պարոն վարչապետը այս հայտարարությունը իրականացրել է նաև կուսակցության իր գործընկերների հետ քննարկման արդյունքում։ Դուք ձեր հարցի պատասխանը կարծեմ արդեն գիտեք։ Պարոն Շահնազարյանը կարելի է ասել, որ հանրապետականը դեռ շարունակում է բանակցություն քննարկումներ ինչ-որ շրջանակների հետ եւ դրա համար կառավարությունը այլևս վերջնականապես չի կազմում։ Հանրապետականը երբեք ինչ-որ շրջանակների հետ չի բանակցել։ Հանրապետականը պես քաղաքական կուսակցություն բանակցել է եւ պատրաստ է համագործակցության շատ կոնկրետ քաղաքական շրջանակների հետ, ոչ թե ինչ-որ։ Շարունակվում են կան այդպիսի բանակցություններ, թե ոչ, արդյունքը միայն հանրապետական։ Բանակցություններն ու համագործակցությունը քաղաքականության մեջ անընդհատ process է։ Դուք եթե ձեզ կոնկրետ կառավարության ձևավորման մասին է խոսք, ապա այդ հայտնի կուսակցությունները խոսքը Բարգավաճ Հայաստանի, Հայեղափոխական Դաշնակցության եւ բաժորտը ուներ։ Չէ, երկու կուսակցություններ, օրինակ դուրս եկավ, այո, Բարգավաճ Հայաստանի Դաշնակցությունը իրանք իրենց կարծիքը ասել են։ Միայնակ ձևավորել կառավարությունը։ Միայնակ չէ, մեր կուսակցությունը 2012-ի ընտրություններին եւ 2013-ի նախագահական ընտրություններին ստացել է ժողովրդի վստահության քվեն։ Ամեն գնով միայնակ կառավարություն ձևավորելու խնդիրը մեր հարցը չի։ Մենք պատրաստ ենք համագործակցել որևէ քաղաքական ուժի առջև, մենք երբեք դռներ չենք փակել։ Եվ հարգանքով ենք վերաբերում բոլոր քաղաքական ուժերի իրենց արտահայտություններին։ Ինչ-որ դիտությունը կա բարավ ամեն դեպքում հենց պարոն Սահակյանի վրա, մինչև վերջին պահը նա հերքում էր այդ ուժերը, որին թելնելու ազգային ժողովի նախագահ, եւ երկրորդ հարցը արդյոք այլ տեխնացու ունեցել է։ Շատ ճիշտ է անում, որ հերքում է, որովհետեւ քանի դեռ կուսակցությունում քննարկում տեղի չունենում, քանի դեռ կուսակցությունում չկա որոշում, որևէ կուսակցական կոռեկտ չի, որպեսզի ներկայացնի
եթե առաջարկություն կա, առաջարկություն է։ Իսկ ինչ վերաբերում է այլ տեխնացիների անուններ չեն հնչեցվել, չեն քննարկվել եւ ես ասեցի ինչու հենց պարոն Սահակյանին, որովհետեւ Գալուս Սահակյանը իր պարլամենտական աշխատանքի երկարամյա փորձով, իր իմաստությամբ եւ իր գործելավոճով կարող է այս պահին լավագույնս ղեկավարել Հայաստանի Հանրապետության օրենսդիր մարմինը։ Եվ սա ոչ միայն իմ, ոչ միայն գործադիր մարմնի, ոչ միայն Հանրապետության նախագահի, այլ նաեւ կուսակցության խորհրդի բոլոր անդամների կարծիքն է։ Ամենայն պատասխանատվությամբ համաձայնվեց։ Նա կարող է զբաղվել նաև նախագծել։ Խմբակցության նախագահի հարց չեն քննարկել, բայց բնականաբար խմբակցության նախագահը եւ քարտուղարը պարտադիր չի որ լինեն միայն խմբակցության նախագահի, բայց մենք խմբակցության նախագահի եւ քարտուղարի հարց չեն քննարկել։ Պարոն Շարմազանov, ինչով էր պայմանավորված հանրապետականի դիրքորոշման փոփոխությունը կուտակայինի հարցում, այն դեպքում երբ նախկինում լինեն դիմադրիչների առաջարկը արտահայտ նիստի դուք մերժում եք։ Հանրապետության վարչապետը բավականին հրապարակային դրա մասին խոսել է եւ հնարավորություն է տվել, որպեսզի աշխատանքային խումբը առաջարկները քննարկելուց հետո ներկայացնի վերջնական տեսակետը։ Կարելի ասել, որ դա դեմ շարժման ճնշման արդյունքում էր նաև։ Այդ կարծիքին չեմ, բայց մենք շատ բարձր ենք գնահատում թե քաղաքական ուժերը, թե նաև քաղաքացիական հասարակություն, այդ թվում նաև դեմ եմ շարժման գործունեությունը եւ կարծում ենք, որ Հայաստանում այո պետք է քաղաքացիական հասարակություն լինի ակտիվ, իսկ իշխանություններն էլ ականջալուր լինեն թե քաղաքացիական հասարակությանը, թե լրատվամիջոցների եւ թե քաղաքական ընդդիմախոսների դիտողությունների։ Սերություն ձեր շնորհակալություն։ Պարոն Շարմազանով, Գալուս Սահակյանը այսօր հարցազրույցում հայտարարել է, որ Քոչարյանի հարցազրույցում քինախնդրություն կա։ ՀՀԿ-ն համաձայն է Գալուս Սահակյանի խոսքերի հետ քինախնդրության վերաբերյալ։ Մենք յուրաքանչյուրս ունենք մեր կարծիք եւ Գալուս Սահակյանը բավական հրապարակային գործիչ է, որպեսզի դուք նրան երկրորդ անգամ հարց տա եւ նա փակագծել է բացի։ Իսկ առհասարակ ինչպես է վերաբերում, որ երկրորդ նախագահը բավական կոշտ դիրքերից խոսել։ Առհասարակ բնական է վերաբերում, որ երկրորդ նախագահը, առաջին նախագահը, պաշտոնաթող նախագահները քաղաքական այլ գործիչներ ունեն իրենց կարծիքները։ Բայց կարծիքը նաև կարծես թե քննադատություն է Եվ հատկապես Սերժ Սարգսյանի հասցեին որ երկրորդ նախագահը կամ առաջին նախագահը իրավունք չունի քննադատել։ Ներքին հակամարտության Մենք չենք ապրում տոտալիտար կամ ավտորիտար երկրում, մենք ապրում ենք ժողովրդավարական երկրում, որտեղ պաշտոնաթող նախագահները, առավել ևս առաջին երկրորդ նախագահը, իրենց կարծիքը արտահայտելու իրավունք։ Դուք համակարծիք եք Քոչարյանի հետ։ Ես համակարծիք եմ իմ կուսակցության կարծիքի հետ, եւ իմ կարծիքը ձեզ քաջատեղյակ է, սիրելիս։ Ասել էր, որ համանդրական բարեփոխումների անհրաժեշտություն չի տեսնում։ Մենք մեր կարծիքը ասել ենք։ ասել էր, որ դա քաղաքական էլիտան վերարտադրելու համար է արվում։ Դա պարոն Քոչարյանի կարծիքն է, մենք հարգանքով ենք վերաբերում պարոն Քոչարյանի, պարոն Տեր-Պետրոսյանի եւ այլ պարոնների կարծիքների, բայց մենք ունենք մեր կարծիքը եւ մենք այո գտնում ենք, որ եթե խոսում ենք համակարգային փոփոխությունների անհրաժեշտության մասին, ապա համակարգային փոփոխություններ առանց համալրական բարեփոխումների հնարավոր չէ։ Եվ գոնե ինձ համար բավականին զարմանալի է այն քաղաքական ուժերի հայտարարությունները, ովքեր նախագահական ընտրություններից ընդառաջ հայտարարում էին 100% համամասնական համակարգի ասման անհրաժեշտության մասին եւ պարլամենտական կառավարման ասման մասին, իսկ հիմա ասում են, որ դրա անհրաժեշտությունը չկա։ Այսինքն մենք ունենք հստակ դիրքորոշում։ Դուք այդ հարցերը ոչ թե պետք է ինձ ուղղեք, այս ձեր ազատ խոսափողը տարեք եւ հարց տվեք այն քաղաքական ուժերին, ասեք հարգելից նախագահական ընտրություններից մինչեւ օրս ինչ է փոխվել Հայաստանում համակարգային փոփոխությունների անհրաժեշտության պահով, որ նախագահական ընտրություններից առաջ կուրս եք ծեցում 100% համամասնական ընտրակարգի անցնելու համար, իսկ այսօր ասում եք, որ դրա անհրաժեշտությունը չկա։ Բայց Ռոբերտ Քոչարյանը քաղաքական Ես Ռոբերտ Քոչարյանի մասին չխոսեցի, ես ասի քաղաքական ուժերի։ Դուք ինչու եք կետունանում պարոն երկրորդ նախագահի վրա։ իր մասին Կառավարությունը Ես կարծում եմ մենք նշանակում ունենք բազմաթիվ ընդդիմախոսներ եւ պարոն երկրորդ նախագահը այդ ընդդիմախոսներից մեկն է։ Կառավարությունում նշանակումները տեսակետ կա, որ պարոն Քոչարյանի կադրերն են հետ գալիս, ինչպես կմեկնաբանեք։ Կմեկնաբանեմ, որ կառավարությունում հիմա հանրապետական կադրերն են։ Այսինքն նույն մարդիկ անդադ ստանձնում են պաշտոններ, ոնց որ նոր տեխնատուներ չլինեն։ Կարծում եմ դուք բավականին փորձառու լրագրող եք եւ պետք է տեղյակ լինեք, որ եւ 98 թվականին եւ 2003 թվականին նախագահ Քոչարյանի հիմնական հենարանը եղել է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ Եվ պետք չի զարմանալ, որ Հայաստանի Հանրապետական կուսակցության ներկայացուցիչները աշխատել են այդ կաբինետում։
Ինչն է խնդիրը։ Դուք նոր եք իմանում, որ մենք եւ պարոն Քոչարյանը բավականին համագործակցված 10 տարի աշխատել ենք եւ եղել ենք որպես քաղաքական թիմ ամենաազդեցիկ քաղաքական կուսակցությունը, որը եղել է Ռոբերտ Քոչարյանի հենարանը։ Ինչի մասին է խոսքը։ Իսկ այն որ Ռոբերտ Քոչարյանն ասել էր, թե Սերժ Սարգսյանը շփոթել է իր անկեղծ մտահոգությունը չարախնդության հետ, ինչպես Սերժ կարծես եք։ Սարգսյանը իր քաղաքական իմաստությամբ ապացուցել է, որ ինքը քաղաքական process-ներում եւ քաղաքական գնահատականներում դժվար է շփոթվում եւ գրեթե երբեք չի շփոթվում։ Ստեսում ձեզ։ Շնորհակալություն։